102, զեկուցել վարչական շրջանների և քաղաքապետարանի համապատասխան վարչությունների սեփական եկամուտների և քաղաքապետարանի ծախսերին ամրագրվող եկամուտների հավաքագրման գործընթացների մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, ձեզ է ներկայացվում Երևան քաղաքի սեփական եկամուտների 2025 թվականի պլանային առաջադրանքների վերաբերյալ ցուցանիշները 28.02.2025 թվականի դրությամբ։ 2025 թվականի հունվար-փետրվար ամիսների համար պլանավորված 10 միլիարդ 431 միլիոն 201 հազար 200 դրամ սեփական եկամուտներից փաստացի հավաքագրվել է 10 միլիարդ 441 միլիոն 621 հազար 300 դրամ, կատարողականը 100.1%։ Գրեթե բոլոր վարչական շրջանները իրենց պլանային առաջադրանքները կատարել են։ Միաժամանակ հայտնում եմ, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ սեփական եկամուտների աճը կազմել է ավելի քան 2.3 միլիարդ դրամ։ Շնորհակալ եմ, համենայն դեպս այս երկու ամիսների համար գոհացուցիչ ցուցանիշ է, այնուամենայնիվ հաշվի առնելով, որ որոշակի դանդաղում ունենք շինարարական բլոկի հետ կապված, կարծում եմ նաև պետք է մաքսիմալ ուշադրություն դարձնենք բոլոր հնարավոր այն կետերում, որտեղ որ հնարավորություն ունենք ավել հավաքագրելու, որովհետև ակնհայտորեն դիմումների քանակը որոշակի մտահոգության տեղիք տալիս է, բայց այնուամենայնիվ կարծում եմ ընդհանուր առմամբ այս տեմպով եթե շարունակենք, ոնց որ թե խնդիրները կլուծենք մեր հիմնական։ Հաջորդը։ Երևանի քաղաքապետի խորհրդական Թևանյանին հանձնարարական համար 109։